Դուք դիտում եք առավոտյան լուրերը, ձեզ հետ է Լիլի Թումանյանը, բարև ձեզ։ Ժամի գլխավոր նորությունների համարոտ։ Առողջապահության նախարարությունը հայտարարել է, որ չի կարող խոսք լինել նոր կամ թաքցրած դիերի ու մասունքների մասին։ Աբովյանի դատաբժշկական գիտագործնական կենտրոնի մասնաճյուղի մասնավոր դեպքի առնչությամբ իրականացվելու է ծառայողական քննություն, ասված է հայտարարությունում։ Մարդու իրավունքների պաշտպանը հայտարարել է, որ խորհրդարանի արտահերտ ընտրությանը մասնակցող քաղաքական բոլոր ուժերը պետք է բացառեն վիրավորանքն ու հայոյանքը, ատելության ու բռնության հետ առնչվող ցանկացած խոսք։ Անընդունելի է Նիկոլ Փաշինյանի թավիշը երկաթե մանդատով փոխարինելու, ոհմակի ատամները ջարդելու հռետորաբանությունը, գրել է Արման Թաթոյանը։ Հայաստանի ծանրամարտի երիտասարդական հավաքականն Ուզբեկստանի մայրաքաղաքում կայացած աշխարհի առաջնությունում նվաճել է 2 ոսկե, 1 արծաթե մեդալ։ Յուվենտուսի հարձակվող Ռոնալդուն ճանաչվել է Իտալիայի առաջնության 2020-21 թվականների մրցաշրջանի լավագույն հարձակվող։ Քարոզարշավը դեռ չի մեկնարկել, իսկ Նիկոլ Փաշինյանը աջակիցների հանդիպման քողի տակ վաղուց սկսել է այն։ Խնդիրն այն է, որ նույնիսկ նման իրավիճակում, երբ իր իշխանության որոք ունենք 270 և ավելի գերի, օկուպացված Արցախ, 1000-ից ավել զինված ադրբեջանցիներ Հայաստանի սուվերեն տարածքում, Փաշինյանը շարունակում է իր մանիպուլյացիաները հանրությանը մոլորեցնելու համար։ Եվ երբ բոլորի ուշադրությունը վերոնշյալ խնդիրների վրա է կենտրոնանում, նա թեմա է բացում հյուսիս հարավ ճանապարհի շինարարության մասին, համոզելով, որ ըստ հաստատված նախագծի դեպի Մեղրի տանող ուղությունը անցնում է Վետի քաղաքով, այլ ոչ թե Երազխով, պատճառաբանելով, իբրև նախկին իշխանությունները չեն ցանկացել ճանապարհ կառուցել Երազխով, որը մոտ է Տիգրանաշենին։ Ըստ նրա, Տիգրանաշենը հանձնելու գաղափարը նախկիններին է, ոչ թե իրենը։ Մինչդեռ ըստ 2009 թվականի հաստատված նախագծի այն անցնում է հենց Երազխով։ Նիկոլ Փաշինյանն Աջափնյակ վարչական շրջանում իր համագիրների հետ հանդիպման ժամանակ խոսեց հյուսիս հարավ նախագծի մասին և նշեց, թե իբրև այն նախկին իշխանությունների որոշմամբ պետք է անցնի Վեդիով։ Արտաշատ Եղեգնաձոր հատվածը Հայաստանի Հանրապետության ոչ կապիտուլյանտ իշխանությունը նախագծել է հետևյալ կերպ. Հյուս հարավ ոչ թե գնում է մեր իմացած ճանապարհով, չի գնում հասնում Երազ, պտտվում բարձրանում դեպի Պարուշ Սևակ և Տիգրանաշեն։ Այդ գալիս է, մտնում է Վեդի, շարունակվում է Ուրցաձորով և գնում է դուրս է գալիս բանի տակ, Զանգակատան տակ։ Պատրաստի ճանաչում ու դրա արդյունքում այդ նախագիծը 70-ից 100 միլիոն դոլարով ավելի թանկացել։ Ըստ հաստատված նախագծի հյուսիս հարավ ճանապարհը անցնելու է Երազխով, որը մասնագետների կողմից գնահատվում է որպես ռիսկային։ Նկարում պատկերված է հյուսիս հարավ ճանապարհի քարտեզը, որտեղ հստակ նշվում են թե տրանշերը, որ բնակավայրերով են անցնելու։ Ինչպես տեսնում եք, Վեդին որևէ կերպ չկա այդ նախագծում։ Գործունենք հերթական մանիպուլյացիայի հետ։ Կարծում եմ նաև ուշակի ռազմավարական նպատակ էր հետապնդում, կատի ունենալով, որ սահմանամերձ շրջանները ավելի ամրապնդել կամ ցույց տալ, որ Հայաստանը իր սահմանները ամեն գնով պահպանելու է, զարգացնելու է և նաև այստեղ որոշ վիճելի հողակտորների հարցն է լուծում։ 2018 թվականին արդեն պարզ էր, որ ծրագիրը ձախողվել է, արկային կազմակերպչական տեխնիկական մի շարք թերություններ։ Ճանապարհի շինարարությունը պետք է տևեր 10 տարի, 2009-ից 2019 թվականը, Բավրա Գյումրի Աշտարակ Երևան Մեղրի ճանապարհի ընդհանուր երկարությունը պետք է լիներ 556 կիլոմետր։ Հիշեցնեմ, որ 2021 թվականի պետական բյուջեի կատարողականի համաձայն այս ծրագիրը ձախողվել է, թերակատարվել է 40-ից 50% չափով։ Եվ վստահեցնում եմ ձեզ, որ այս տեմպերով շարունակվելու դեպքում պարզ չէ, թե այդ ճանապարհը երբ կավարտվի։ Տնտեսագետի խոսքով 2009-ին հաստատված նախագծի հիմքում սխալ հաշվարկներ էին։ Հյուսիս հարավ հաստատված ծրագրի համաձայն այն ավարտին հասցնելու համար հարկավոր էր մոտ 1 միլիարդ դրամ։ Այսօր արդեն խոսվում է կրկնակի ծախսերի մասին։ Առաջին, երկրորդ և երրորդ տրանշերի մասով մրցույթները վաղուց հրապարակվել ու հաստատվել են, կան հաղթող ընկերություններ։ Առաջին ու երկրորդ տրանշերի ֆինանսավորումը իրականացնելու էր իսպանական Կորսա ընկերությունը, երրորդի դեպքում չինական Սինհիդրո ընկերությունը։ Ներկայումս կառավարությունը
հարաբերությունը գտնվում է արբիտրաժային բանավեճի մեջ իսպանական ընկերության հետ։ Այս ընկերության կողմից կառուցվելի Կաշտարակ Թալին ճանապարհահատվածի աշխատանքները դադարեցված են, իսկ չինական ընկերության կողմից կառուցվող Թալին Լանջիկ Գյումրի հատվածը թեև ընթացքի մեջ է, սակայն արդեն պարզ է, որ այս տեմպերով մինչև տարվա վերջ ճանապարհի կառուցումը չի ավարտվի եւ անորոշ ժամկետով կհետաձգվի։ Լուիզա Սարգսյան, Մարի Մանուկյան, Arm News. Երեկան հետ կորածների ծնողները երկկողմանի փակել էին Հերացի փողոցը, քանի որ պարզվել էր, որ պատերազմի ավարտից 7 ամիս անց կապիտուլանտ իշխանությունները թաքցնում են մեր զոհերի մարմինները սառնարաններում աղմուկից խուսափելու համար։ Հիմա այդ մարդը ո՞նց տան։ Ուտես մարդիկ շատ կան։ Հա, բան չունեմ ասելու, մարդկա նույնականացումը բռնելա, ասենք մի կտոր են տալի, մի հատ ոսկոր։ Մի հատ մարդ։ Ասում եմ ախպեր, իսկ մի ոսկորը տալիս ես, ընդ ի՞նչ անեմ։ Գոնե սպասենք սա բենկան վերջանա, որտեղ լիքը մասունքներ կա, որ գոնե ամբողջական սկիլետ կազմովի կներեք։ Գոնե ամբողջական սկիլետ կազմովի նոր տան այդ մարդը ուղարկավորի։ Ոչ թե այսօր մի հատ գոտ, մի հատ ձեր տան են թաղեն, վաղը զանգեն ասեն, արի մի հատ ենք ձեր գտել, մի հատ ենք գոտ գտել, ո՞նց կլինի։ Չլինի, ճիշտ է։ Հիմա այդ մարդիկ դրանց են սպասում, ասում են սպասենք, թող ամբողջը վերջա, բայց ես չի ոնց որ անվերջա դառնում ես դենկա։ Այս դենկա անելը դառնում է անվերջ։ Չի դադարում, չի վերջանում, երբ, ինչքան, մի ամիս, երկու, մեզ ասում էին էլի երբ պետք է պրծնի, մեզ էլ այ ամիսներ առաջ ասում էին, այսինչ ամսա թվով կպրծնենք, դենկաները պրծնում արդեն։ Էդի արդեն երկու ամիս առաջ անձ է, է ախպեր գնալով ավելնում է։ Հիմնական էստեղ մարդիկ, ովքեր իրանց որդիներից ինչ-որ մասունքներ թաղել են, բայց էլի էդ դենկան ցուցադրվել։ Հա, ոչ չկա, այսը դեպք կա։ Այս մարդի իր երեխուն մերկու կտոր տարտվել ենտա, ես ասում եմ, երկու կտոր, տվել են տարել է հողար կարել է, հետո միատ ուրիշտ է, այս ուրիշ կտորա իլի համընկնում այլ է, ինչ անի, ինչ անի, չէ տան էլ պտի ասի ինք տար, տարել է հողար կարել են մասում են էլի ար բրմել, իր թազ է թա պոսպոնդի փող կատի մար տաղի փոր։ Այսինքն ինչ-որ համաձայնության եկաք, որ փողոցը բացեցին։ Իրենք ինչ որոշվեց հանձնաժողովի մասին։ Հիմա հանձնաժողով գնում ենք բոլոր մորգերը հաթաթ հաշվար կանելու։ Մարմինների քանակով, բացումների քանակով, այսօր վերջնական թիվ ենք ունենում, վերջնական։ Որ այսօր հանրապետության էս մորգերում կա, էս կան մարմին եւ մասը։ Որ վաղը նորից էս թիվը չաճի։ Այսինքն մենք դրանից հետո կոնտրոլը պահելու ենք, որ այսօր ինչքան հելավ, այսօր 3 հատ տվին, այսօր հաջորդ օրը 4 հատ տվին մարմիններով, ինք նույնականացում տվին ուղարկավորություն, սիկը պետք է շկալան պակասի, ճիշտ է տվերը։ Ահա, հիմա որ տենանք այդ պակասումը վերջը երբ է սրա։ Բենեթե չի բռնում, բան չի անում, դեմք ասում են ճանաչել, ո՞վ ցնծեց այդ երեխեն։ Թող բերեն գոնե դիակը տամ, որ ես իմանամ որտեմ լացում։ Որ մի բան էլ հիմնվում ես, ասում ես չկա կորել այդ դիակը, ուրա կորե։ Ստեփանակերտն ասում ես ուղարկել եմ ստե, Գորիս ուղարկել ես, ու չկա այդ դիակը, ուրա բա։ Հոկտեմբերի 13-ին են ասում ես որ զովելա։ Ներկարյան Հովանես Մինասի 2001 թվի երեխայա։ Ներկարյան Ալվինա Յուրիկի։ Ինալմա դուք նայել եք դիակը ճարան։ Նայել ենք։ Չեն թողում մտնես նայես։ Ո՞վ է թողում, որ մտնես նայես։ Սպասեք ԴՆԹ-ի։ 3 օրա զանգում եմ քնիչին, ասում եմ հետաքրքրվել եմ, որ Ստեփանակերտի քնիչին ձեզ ասում եմ ուղարկել եմ Գորիս մի հատ դիակի վրա։ Գորիսից ճշտեք, ասում եմ, ես 3 օրա զանգում եմ, չի պատասխանում զանգերիս։ Ինչքան սպասեմ։ Փդել են արդեն դիակներին, ինչքան սպասեմ։ Քարացել են արդեն, ինչքան սպասեմ ես այդ երեխուց։ Սրանից անմիջապես հետո սոցցանցերում տարածվեց մի լուսանկար։ Դուք դիսպանսերում գետնի վրա դրված պոլիէթիլենային տուպրակների մեջ դիեր։ Ես այդ լուսանկարը ցույց չեմ տա ձեզ հիմա, համոզված եմ, որ շատերը տեսել եք, եւ ըստ մեկ անգամ կրկնելու կարիք չկա։ Ահա որ պայմաններ էին։
դժվար էր պատկերացնել, որ նման պայմաններում պիտի պահվեն դիերը։ Եվ դրանից անմիջապես հետո նոր, 7 ամիս հետո։ Առողջապահության նախարարությունն է արձագանքում, ինչ-որ մի տեքստ, կարևոր չէ ինչ, փաստացի հաստատում է, որ այո, 7 ամիս է դիերը պահվում են այդպիսի պայմաններում, եւ վերջին տողով ասում է. Սպասում եմ, որ հարազատները վերցնեն մարմինները եւ հուղարկավորեն։ Այս մայրը, որը քիչ առաջ խոսում էր, մեռավ սպասելով իր որդու մարմնին, հարցու փորձանելով, դռնեդուռ ընկնելով, այդ մարդը սպասում է այդ մարմնին։ Դուք կարծում եք, որ ինքը չի գալիս, չի տանում իր մարմինը, որ չհուղարկավորի, հա՞։ Դե գնաու միասա ու մեկ էշի տեղ դնում։ Այդ ինչ տեքստեր եք գրում ձեր ռելիզներում։ Այս մարդկանց դեմքին նայելու շնորք ունեք, կարակ այդ նույն տեքստը կրկնեք իրանց աչքերին նայելով։ Հիմա ծնողների մասով, ախր այդ ծնողներ ջան, այդ ձեր հոգուն մատաղ, հիմա ոնց չասեմ, 6 ամիսը գոռում ենք, որ սրանք սրբապիղծ են, տականք են, ձեր երեխեքին օգտագործում են։ Բազմաթիվ անգամ փաստերով ապացուցվել է, որ ձեր երեխեքին այս կապիտուլանտները գիտակցված տարել են մահվան բերան և հիմա գիտակցված թաքցնում են իրողությունը և ավելին հպարտ են իրենց պարտության համար։ Իսկ ինչ եք անում դուք։ Հայտարարում եք, որ չեք զբաղվում քաղաքականությամբ և ձեզ միայն ձեր երեխեքի դիերն են պետք։ Ձեզ ոչ ոք չի ստիպում զբաղվել քաղաքականությամբ։ Բայց նորից եմ ասում, հարգելիներս, շատ կարևոր մի բան, դուք ասում եք, որ ձեզ ձեր երեխեքի դիերն են պետք։ Մեզ էլ են պետք ձեր երեխեքը։ Ու կապ չունի, որ իմ երեխան չի դա, ես տղա չունեմ, բայց ես էլ եմ ուզում իմանամ թիվը զոհերի։ Ես էլ եմ ուզում, որ ձեր բոլորի, ձեր երեխեքի դիերը գոնե վերադարձնեն, որ կարողանանք հուղարկավորել։ Դա մենակ ձեր երեխեքը չեն, մեր երեխեքն են։ Բայց երբ պիտի հասկանաք, որ քանի դեռ այս գերագույն գլխավոր տականքը իր դավաճանական խմբակով իշխանությանը, դուք անգամ ձեր երեխեքի մասունքները չեք կարողանալու գտնել։ Ձեր ողջ ու գերի ընկած տղերքին չեն կարողանում հետ բերել։ Ախր սրանց մենակ իրանց աթոռներն են հետաքրքրում։ Ուրիշ էլ ինչ անի, որ այդքանը հասկանաք և ընդունեք, որ սա արդեն ոչ մի կապ չունի քաղաքականության հետ։ Սա գոյության կռիվ է։ Ես չեմ հավակնում որևէ պաշտոնի։ Ես չեմ հանդիսանում քաղաքական գործիչ, բայց ես պատրաստ եմ նորից ու նորից գնալ ու կռիվ տալ փողոցում և որտեղ որ պետք է մեր տղերքի համար։ Դա միայն ձեր երեխեքը չեն, ես էլ եմ ուզում, որ իրանք վերադառնան։ Ես ուզում եմ, որ գերիները վերադառնան։ Ես ուզում եմ, որ մարմինները վերադարձնեն։ Ես ձեզ մի բան հիշեցնեմ։ Դուք կարող եք չհիշեք, բայց մասնագետները, մեդիադաշտը, ադրբեջանագետները շատ լավ հիշում են, թե տարիներ շարունակ Ադրբեջանի սառնարաններում ոնց էին պահվում իրենց սպանված զինծառայողների դիակները։ Իրենք պահում էին ամիսներով, տարիներով այդ դիակները, իսկ հետո հանրության համար բացահայտում, թե ինչպես է Ալիևի վարչակազմը թաքցնում ժողովրդից զոհվածների մարմինները։ Մենք դրա մասին շատ ենք խոսել։ Հիմա նույնը անում է Հայաստանի իշխանությունը։ Փաստորեն Մեդիապորտ Տելեգրամյան ալիքը բացահայտեց Աբովյանի տուփ դիսպանսերում պահվող մեր զոհված եղբայրների մարմինները թաքցնելու փաստը։ Քիչ անց առողջապահության նախարարությունը խոստովանեց, որ դիահերձարանի հատակին պոլիեթիլենային տոպրակներում փաթաթված մարմինները իսկապես մեր զինվորների աճումներն են։ Թե բա աշխատանքային խումբ ենք կազմելու, ուսումնասիրելու ենք դատաբժշկական գիտակորցնական կենտրոնի աշխատանքների կազմակերպման հետ կապված հարցեր։ Հիմա էլ մեղավորությունը այդ կազմակերպության վրա բրթեք։ Գլխավոր հարցը հետևյալն է. ինչու չեք տալիս դիերը հարազատներին։
ինչու եք երկարացրել 7 ամսով այս process-ը։ Մարդկանց տեղեկացրել են հոկտեմբերի 10-ին, 11-ին իրենց զոհերի մասին։ 7 ամիս հետո դուք ձգում եք ու չեք տալիս մարմիններին, ինչի՞ եք վախենում։ Եվս մի հաղորդագրություն։ Բոլոր դիակները պահպանվում են հատուկ դիերի համար նախատեսված սպիտակ կամ սև պոլիեթիլենային փաթեթներով։ Այս մասին Թերթեմի հետ զրույցում ասաց Կոտայքի մարզի դատական բժշկության բաժնի վարիչ Անդրեյ Ավակյանը, անդրադառնալով տարածված լուսանկարներին և առողջապահության նախարարության պարզաբանմանը, ըստ որի Աբովյանի դատաբժշկական կենտրոնում զինվորների մի քանի մասունք և դիակ ժամանակավորապես պահվել են նկուղային հարկում և որոշել են ընդառաջել ծնողներին և տեղափոխել այլ կենտրոնի սառնարանային հատված։ Զինվորների աճումները մայիսի 28-ին տեղափոխվել են Աբովյանի դիահերձարան, քանի որ մեծամորի սառնարանները փչացել էին, ասաց նա և նշեց, որ իրավասու չէ թիվ ներկայացնել։ Կարող է մեծ պարկի մեջ փոքր մասունք լինի, դիասելով պետք չէ պատկերացնել ամբողջական դիակ, դրանք մասունքներ են, մարմնի առանձին հատվածներ, ասաց նա և հայտնեց, որ սառնարանը արդեն կառուցվում է։ Փաստորեն ընդհարաչել ծնողներին նշանակում է ուղակի դին տեղափոխել մի տեղից մյուս տեղ, ոչ թե հանձնել մարմինը հարազատներին կամ պատշաճ կերպով տեղեկացնել դրա մասին։ Լավություն են անում ծնողներին, տեղափոխում են մեկից մյուս տեղ, դե շնորհակալություն։ Դրանք այդ լուսանկարները հատուկ այդ սառը, բայց խոսքը Աբովյանի այստեղի մասին էր, այսինքն փաստորեն ճիշտ էր, որ այդ լուսանկարներում պոլիեթիլենային տոպրակների բոլոր դիակները, կարող ցույց տալ լուսանկարը, չէ, նայեք, բոլոր դիակները պահպանվում են հատուկ դիակների համար նախատեսված պոլիեթիլենային փաթեթներով, սպիտակ կամ սև պոլիեթիլենային փաթեթներ են, միգուցե այդ նկարներն են։ Բայց փաստորեն այստեղ հիմա թվով քանի զինծառայողի աճում կա։ Կներեք, իրավասու չենք մենք այստեղ թվեր ներկայացնենք, դիմեք Երևան դատաբժշկական կենտրոն, տնորինը, տնորինությունը այս հիմնարկը պատկանում է Երևան դատաբժշկական կենտրոնին, այնտեղ բոլոր բաժիններում պահվող դիերի քանակները, ազգանունները, եթե կա հայտնի են, անհայտները, բոլոր տվյալները այնտեղ կան։ Իսկ այդ, որ ասացիք, ես որ նշեցի հանդիկարների մասին, պոլիեթիլենային տոպրակների մեջ գտնվող, այդ զինվորների աճումների թիվը, պաշտոնական թիվ, այն պաշտոնական թիվը, որը հրապարակվել էր, դրա մեջ մտնում էր, թե ոչ։ Ես չգիտեմ ինչ թիվը հրապարակվել, ես կարող եմ ասել, որ այդ դիերի զինվորների աճումները, որ տեղափոխվել աստեղ, ամսի 28-ին է տեղափոխվել, այս ամսվա 28-ին, ինչքան որ ես եմ տեղյակ, մեծամորի ընդեղ մի հատ ռեֆրիժատոր փչացել էր սառնարանը, այսպես ասաց, ստեղ էլ հեսա… Մեծամորի սառնարանում էր։ Այո, նայք, հիմա մեզ մոտ ստեղ կարմիր խաչը սառնարանային պայմաններ է ստեղծում, արդեն նախագիծ արված է, շինարարական աշխատանքներն արված էր, այսօր վաղը տեղադրվելու է այդ մեծ սառնարանը, այդ երևի դա է հանդիսացել պատճառը, որ այդ դիակների մի մասը գաստեղ, քանի որ հեսա սառնարանը տեղավորվելու է, կառուցվելու է, հիմա դրա հետ կապված հարազատների մոտ անհանգստություն կար, թե ինչի հենց այս պահին չկա սառնարան, սառնարանը ձեզ ասեց ընթացքի մեջ է, կարմիր խաչն է կառուցում, նախագիծն արել են, բոլոր հաշվարկները կարծեմ արել են, այսօր ինժիների հետ եմ ես զրուցել, արդեն հատակի շինարարական մասն էլ է կառուցված, որտեղ մնացել է ընդամենը օրեր, որ բերեն դա տեղավորում։ Իսկ ծնողները, որ այստեղ էին, ինչ էին պահանջում, այսպես տեղ պահանջում էին միայն սառնարանը, սառնարանը ցույց ենք տվել, սառնարանը, խնդիրը միայն եղել է սառնարանը, որը, որ ես ձեզ ասեցի, մենք պատվալում ունեինք սառնարան, բայց քանի որ դիերը շատացան, արդեն կարմիր խաչն էլ որոշեց դա մեծացնի, հասկացաք, մենք ունենք սառնարանային պայմաններ բաժնում, նախատեսված 10 դիակների համար, դիակների մի մասը ամբողջությամբ սառնարաններում տեղավորված են, որը որ բերել էին 28-ին, ինչքան կարացել, տեղավորել էին մասունքներ, դիակներ, որ ասում եմ դի, դուք մի պատկերացրեք ամբողջական դի, մասունքներ, դիակներից հատվածներ և այլ, դրանք պարկերով են բոլորը,
ամեն մեկը իր պարկովը։ Այսինքն կարող է մի հատ մեծ պարկի մեջ լինի մի հատ փոքրիկ մասունք, հասկանում եք։ Ինչ է խնդիրը։ Դա արդեն տեղավորելուց հետո այդ մասունքները տեղավորվելու էր սառնարանում եւ դրա համար անհանգստություն հայտնեցին հարազատները։ Այս նկարում, որ դուք տեսնում եք, հա, սա տարածված լուսանկարներն են, որը բազմաթիվ այսպես հարցեր է առաջացրել։ Սա սառնարանային պայմաններ չեն, ուղղակի հատակին դրված հատակ, բայց այդտեղ ինքը սառնա։ Այս հատվածը սրանք մեծամորից բերված դիաճյուններն են։ Ես չեմ կարող ասել, որտեղից է բերված, դա Հերացիից է բերվել։ Բայց այս աճյունները ձեզ բերվել են այս 28-ին, այո։ Հիմա իրենց, այսինքն, արդեն տեղափոխվել ԴՆԹ-ը որևէ բոլորի ԴՆԹ-ները արված են, բոլոր դիերը փորձակնության ենթարկված են։ Ինչ որ դիակներ մեզ մոտ բերել են, ինչ որ դատական բժիշկները փորձակնություն արել են, այդ ձևի փորձակնությունից հետո այդ նույն պոլիէթիլենային նոր օպրակի մեջ փաթեթավորվել եւ պահպանվում է մինչեւ հաստատումը։ Այս ճյուղը տեղափոխվել են սառնարանը։ Այս պահին արդեն այդ տեղափոխման աշխատանքներն են։ Հենց հիմա դուք կարող եք շենքի հակառակ կողմից մոտենալ եւ կտեսնեք, որ այս որոնք երբ վանից է այստեղ տեղափոխվում, այսինքն 28-ին են, այս մայիսին։ Չէ, չէ, խոսքը դրա մասին չէ, որ զինվորների աճյուններ, մասունքները այստեղ հենց պատերազմի ընթացքից, թե որոշակի ժամանակ հետո է այստեղ պատերազմից հետոից սկսած անընդհատ դինամիկ է եղել, բերվելա, տարվելա, բերվելա, տարվելա, անընդհատ դինամիկ process է դա։ Բերվելա, նմուշառում ենք ուղարկել ենք, եկել են դին տարել են Հերացի, կրկնակի նմուշառում են արել, նորից դին վերել են, ստեղ տեղավորվել է, անընդհատ, այսինքն անընդհատ շարժի մեջ է։ Դրա համար ես դες պայն ասում եմ, թիվ չեմ կարող ասել, որտեղ անընդհատ այդ process-ը կա, այդ ընթացքի մեջ է։ Այդ դիակները արված են, բոլորը փորձակնության ենթարկված են, բոլորն ունեն իրենց անհատական համարները, բոլորը։ Նես դի չկա տեղ, որ փորձակնության ենթարկված չի, նես դի չկա, որ այդեղ իր բժշկական, դատաբժշկական մասը իրականացված չի, այդ բոլոր գործողությունները արված են։ Արսեն Ղուկասյանը այսօր իրենք բողոքի ակցիա են արել եւ նշել են, որ նոյեմբերի 23-ին իրենց այսպես ներկայացվել է որոշակի թիվ, հա, աճյունների 21, բայց մի երկու օր առաջ իրենք պարզել են, որ 200 դիակ, 200 աճյուն անհայտ տեղերից, ինչպես իրենք են, հա, բնորոշել, անհայտ տեղերից այսպես անհայտ տեղից են հայտնվել։ Հիմա կա այսպես այսպիսի նախադեպ, որ այդ ձեր ասացի համար ես ոչ մի փաստարկ չեմ կարող ասել, ոչ մի ինֆորմացիա չեմ տիրապետում այդ ինչ դիակների մասին ախոսքը։ Բոլոր դիակները, նորից եմ ձեզ ասում, տարբեր տեղերից տեղափոխվում է, թե Հերացի, թե տարբեր դատաբժշկական մարզային բաժիններ, որոնք տեղավորվում են, այսպես ասած, դինամիկ փուլում ուղարկվում, հետա գալիս եւ այլ եւ այլ։ Այն դիակները, որոնք որ ըստ երևույթին շրջանառվում է, ես ձեզ ասացի, բոլոր այդ դիակները փորձակնության ենթարկված դիակներ են։ Այդ բոլոր դիակները անհրաժեշտ բոլոր գործողությունները, թե ԴՆԹ-ի առումով, թե փորձակնության հետ կապված բոլոր հարցերը արված են։ Հիմա սպասվում է ԴՆԹ-ի, այսպես ասած, հաստատմանը ծնողների հետ։ Մինչև դա չհաստատվի, դիերը պահվում է այնքան ժամանակ, մինչև այդ հաստատումը չլինի։ Մեծամորից ինչու էին այստեղ տեղափոխվել։ Մեծամորից չեն բերել, բերել են Հերացի։ Չէ, դուք ասացիք, որ այստեղ բերել են Մեծամորի դիահերձարանից։ Մեծամորի դիահերձարանից չէ, Մեծամորում ռեֆրիժատոր կա, որը որ խափանվել էր։ Խափանվելու արդյունքում պետք է արագ այդ դիերը տեղափոխվեր այնպիսի վայրեր, որտեղ որ իրականացվեր իրանց հետագա պահպանումը։ Այդ թվում 21 դիերի տեղափոխում իրականացվել է հենց այդտեղ։ Այդ նկուղային հատվածը, որտեղ որ պահպանվել են այդ դիերը, այդտեղ սառնա։ Այդտեղ սառնարանային այս լուսանկարում այդ սրահը սառը սրահը, որտեղ պահպանվում են մինչև սրանց այս առաջ հատվածը մեծ սենյակային սառնարանը, հիմա Կարմիր խաչը պատրաստում, որ այսպիսի հարցերից խուսափվի։ Ծնողները այսօր բավարար ինչ ասացին։ Իրանք ընդամենը անհանգիստ էին, իրանք դժգոհում էին, որ ինչու հենց այս պահին սառնարանը չկա, այստեղ սառնարան չի գործում, սառնարանի հարց չի աշխատում։
ուրիշ դժգոհություն չէին հայտնում։ Մի հարց եւս եւ վերջ, թվի հետ կապված դուք ասացիք, որ իրավասություն չունեք, պատճառը այն է, որ դեռ գործընթաց է գնում, չեք կարող վերջնական թիվ ասել, թե այո, հենց այդ է պատճառը, որտեղ ես դες ասացի, հա, այստեղ եւ պահպանվող տվյալներ կան եւ դեպքեր կան եւ իրականացված փորձակնության դեպքեր կան, բոլոր իրականացված փորձակնության իրականացված դեպքերը սա համարակալված են բոլորի տվյալները դատաբժշկական կենտրոնում կա, ինչքան որտեղ ինչքան փորձակնություն է իրականացվել, մարզային որ բաժիններում ինչքան զինվորների փորձակնություն է իրականացվել, բոլոր թվերը կա։ Այս պահին էլ արդեն ես դες ասացի, այդ անհանգստությունից ելնելով, որպեսզի 1-2 օր չսպասենք այդ սառնարանը Կարմիր խաչը գա տեղավորի, այս ընթացքում տանեն սառնարան Մարտունի թեկուս, տեսեք հիմա հազիվ Մարտունիում ինչ որ մի բան ոնց հասկացան, այնտեղ մի տարբերակ գտել են, հետևաբար կտանեն այնտեղ, եթե պես լինի, այնտեղից նորից արդեն ստեղի սառնարանը հենց բերեն, այս մոտակա օրերին տեղավորեն, նորից ըստ երևույթին կարող է բերեն ստեղ։ Օրեր առաջ գերեվարված 6 հայ զինծառայողներին Բաքուն դեռ չի վերադարձրել եւ փաստացի պահում է որպես ահաբեկիչներ։ Զուգահեռ իրականությունում դրա գերագույն գլխավոր պատասխանատուն դեռ դուր է ընկել, դեռևս պաշտոնապես չմեկնարկած ընտրարշավ է անցկացնում, օգտագործելով վարչական ամբողջ ռեսուրսը։ 3 օր շարունակ ոչ մի խոսք հայ գերիներին վերադարձնելու որևէ աշխատանքի մասին, միայն շահարկումներ, մանիպուլյացիաներ նախկինների եւ թալանի մասին։ Կապիտուլյանտի 3 օր շարունակ հնչեցրած մտքերը եւ արտահայտությունները բացատրել եւ մեկնաբանել չեն կարող անգամ հոգեբանները եւ հոգեբույժները, բայց այդ հայտարարությունները հրաշալիորեն շեղում են իրականությունից եւ մոռացնել տալիս եւ Գերիների, եւ Սյունիքի, Տավուշի ու Գեղարքունիքի գլխին կախված վտանգների եւ Արցախի կորստի մասին։ Դե ամենայն դեպս նրանց մոտ, ովքեր Փաշինյանի հետ однокласснікներում դրուզիա են, քանի որ այս մակարդակը ունի Նիկոլի ընդրազանգվածը, մարդիկ, որոնք իրենց կյանքում ոչ մի արժեք երբևէ չեն ստեղծել, ու նրանք քիչ չեն, բոլորովին էլ մարդկանց վիրավորելու մտադրություն չունեմ, բայց այսօր սա է իրականությունը։ Շուտով կլրանա խայտառակ կապիտուլյացիայի ստորագրման 8 ամիսը, բայց 150-ից ավելի հայ զինծառայողներ շարունակում են մնալ գերության մեջ։ Կապիտուլյացիայի փաստաթղթի 8-րդ կետով սահմանվում է ռազմագերիների, պատանդների եւ պահվող այլ անձանց ու մահացածների մարմինների փոխանակում, ինչն այդպես էլ կյանքի չի կոչվել։ Բայց դա չխանգարեց Փաշինյանին հունվարի 11-ին Ալիևի հետ ստորագրել կոմունիկացիաների ապաշրջափակման փաստաթուղթ։ Գերեվարված զինվորականների եւ քաղաքացիական անձանց շուտափույթ վերադարձ Փաշինյանը նման խոստում տվեց նաեւ նոեմբերի 18-ին ներկայացրած ճանապարհային քարտեզով, որի գրեթե ոչ մի կետ իրականություն չի դարձել։ Մինչ օրս Հայաստանը վերադարձել 44 գերի, նրանց Ալիևը համարում է ահաբեկիչներ, մարդու իրավունքների եվրոպական դատարանում կան մոտ 180 գերիների մասին հայցեր։ Օրեր առաջ եվրոպական խորհրդարանը 607 կողմ ձայնով ընդունեց բանաձև, որով պարտադրում էր Ադրբեջանին առանց որևէ նախապայմանի ազատ արձակել հայ ռազմագերիներին եւ գերեվարված քաղաքացիական անձանց։ Ադրբեջանը բնականաբար անտեսում է սա, բայց Փաշինյանն այսքանից հետո համարձակվում է շահարկել գերիների թեման նախընտրական այցերի ժամանակ։ Ընտրություններից հետո ինչքան ինչ չափով կարողանան գլուցել հարց, բայց ընտրություններից հետո ավելի ինտենսիվան այդ գործընթացը, որովհետև գերիների գործոնը եւս մյուս գործոնները օգտագործվում են Հայաստանում ընտրությունների արդյունքների վրա ազդելու համար։ Ճանապարհային քարտեզի նույն 6-րդ կետով Փաշինյանը խոստացել էր անհետ կորածների ճակատագրերի շուտափույթ պարզաբանում, սակայն անհետ կորածների ծնողները ոչ միայն չեն ստացել զավակների դիերը, այլև տեղեկություն նույնիսկ չեն կարողանում ստանալ։ Տանը 1 մարմին ընդամենը հայ եկե Արցախի մորգ, 21 մարմին, բայց թվերի մեջ կա ընես մի հատ խայտառակ վիճակ, որ գզետը մոտ 200 մարմին անհայտ տեղ ա եղել, որը որ հիմա հայտնվել է, ուր են թուղթը արտնվել, մյա տեն թուղթը ուր ապել, այն որ նոր տվին են թուղթը ուր ա, 400 քանիսը, հիմա նայեք ինչ ա կատարվում, արմիններ են հայտ գալի, տարբեր տեղերից, տարբեր պահաստ տեղերից, հանում են լուսայտի, այնա որ ասում էին, արմինները տարբեր տեղեր պահել են, սառնարաններում, մրգերի սառնարաններում եւ այլ, հիմա կոչս հետեւյալն ա, նախ մենք հենց հիմա հերացին փاگել ենք վերև ներքև,
Ես խնդրում եմ ամբողջ բոլոր ծնողներին եմ։ Ես իհարկե մեր երեխեքի հարցն է, սաղովը թե դե կարեք։ Ինչքան արագ, ինչքան շուտ։ Խնդրում եմ բոլորիդ արձագանքեք ու հելեք կարեք ստե մեր հետ։ Էսի սաղ ովքեր այսօր անհայտ կորած են։ Հասկացեք, երեխեքի մարմինները պահած այլ է, տարբեր տեղեր։ Հիմա հանում են կամած, կամած տալիս են։ Ընդհանուր թիվը այսօր ցենս ձեռագիր ձևով 230 դիակ կա։ 427 մոտավոր 427 մոտավոր 400-ից 427 400-ից 427 մասունք 400-ից 427 մասունք դա այսօր ցենց մատիտով գրած մատիտով տալիս են որ էսի այսօրվա վիճակն է բայց սրանից մի քանի օր առաջ մեզ տալիս էին լրիվ ուրիշ թվեր Նիկոլ Փաշինյանը Հայաստանի սահմանների անվտանգության ու տարածքային ամբողջականության երաշխավորն է։ Արցախը հանձնելուց հետո էլ նրա վարած արտաքին անատամ քաղաքականության հետևանքով թշնամին արդեն երկու շաբաթից ավելի ներխուժել է Հայաստան, սպանել մեկ զինվորի, գերեվարել ևս 6-ին, իսկ Փաշինյանը փորձում է արդարացնել սեփական անգործությունը։ Հիմա եկեք հասկանանք, մենք ասենք, որ հա, այդ նայեք ուսումնասիրենք, եթե իրոք այդ մեսա ասենք հա թե ասենք չէ մենք ծեր ջրի 30% համար պատերազմ ենք սկսել։ Դե չի նո տենց ու ոչ մենք չենք գնալու իրավիճակի սրման։ Եվ ես հարցը լուծելու եմ խաղաղ ճանապարհով եւ երեք բանաձևը ես հրապարակել եմ։ Համանախագահ երկրներից մեկը նախնական արձագանք է, հույս ունեմ մյուս երկու համանախագահ երկրներն էլ արձագանք են, եւ մենք այսօր կարելի է դա։ Մի շաբաթվա մեջ կարելի է մի քանի օրվա մեջ զորքերը հետ քաշել, ընդհանրապես առանձնահապայմանի կարելի է զորքերը հետ քաշել, հետո միջև դիտորդները կգա։ Եթե մենք հետ չենք ընդդեմ, թող մարդիկ ընդ որում ադրբեջանական կողմից հիմա այնտեղ բնակչություն չկա, որ ասենք ինչ-որ խնդիրներ կլինեն։ Այս ժողովուրդը թող անեն հոտերը արածացնեն նախիրները, դիտորդները կգան եւ այդ խնդիրը բանալ։ Սարի ծերին, որտեղ տարվա կեսը ձունը, ինչ ինչներից է պետք զինվոր, եթե էտ է, էլի եմ ասում։ Այնտեղ, որտեղ մենք կարծում ենք, դա այդտեղ Փարիզ պիտի չլինի, որտեղ այդտեղ մենք պետք է անցնենք, մենք պետք է ասենք, այստեղ Փարիզ պետք է չլինի։ Բայց դա ի՞նչ կապ ունի, օրինակ ասում եմ, Արարատի եւ Նախճեվանի բանի հետ, ասենք Մեղրի եւ Նախճեվանի սահմանը որտեղ օգտվում է։ Կամ Ջերմուկի եւ Ադրբեջանի սահմանը ո՞նց է, կամ բանը Շուրնուխի համար լացողները։ Շուրնուխի համար լացողները, ես հասկանում եմ, որ Սյունիքում ծերունդա մեծացել, որը չի տեսել, որ այդտեղ Ադրբեջանը է, բայց լավ, թող այդ իրանց քուսակցական ոսերին ազնեն 2010 թվին, ինչի է կընդունել օրենք համայն աշխարհին դե յուրե արձանագրելով Հայաստանի Հանրապետության տարածքում, որ շուրնուխից այն կողմ Ադրբեջանի Հանրապետությունը։ Ճանապարհների ապաշրջափակումը վտանգավոր չէ, ներկա պայմաններում կարելի է վստահել Ադրբեջանին, հարցին հնչում է Փաշինյանի տարօրինակ պատասխանը։ Գիտեք, ամեն ինչն է վտանգավոր։ Ճանապարհի փակ լինելն էլ է վտանգավոր, բաց լինելն էլ է վտանգավոր, ճանապարհի լինելն էլ է վտանգավոր, չլինելն էլ է վտանգավոր։ Գիտեք, ցավոք սրտի ժամանակակից կյանքում եւ ոչ միայն բոլոր ժամանակների կյանքում ոչ մի բան անվտանգ չի եղել։ Օրինակ տնից դուրս գալը վտանգավոր, թե վտանգավոր չի, իհարկե վտանգավոր է։ Որտեղ տին հայրենիքի հարց է դրվում։ Չէ, գիտեք ինչ։ Տան հարցը բարձր։ Գիտեք ինչ, երբ որ մենք տնից դուրս ենք գալիս, ներողություն, տնից դուրս ենք գալիս, աստված չանի, դա վտանգ է, որ կարա պատահար տեղի ունենա եւ այլն, արևի տակ մնանք, արևահարվենք։ Փաշինյանի անօրինական նախընտրական քարոզարշավը շարունակվեց նաև հանգստյան օրերին, հնչեցին տարաբնույթ մեկը մյուսից աբսուրդային հայտարարություններ, որոնցից ոգևորված Ալիևը կրկին ծաղրեց հայ ժողովրդին, բայց ամենացավոտն ու դաժանը կապիտուլյացիա ստորագրածի այս հայտարարությունն է։ Ես հպարտեմ նրանով, այո, մենք պարտվել ենք եւ այս պարտության պատասխանատվությունը մերն է։ Ես հպարտեմ նրանով, այո, մենք պարտվել ենք։ Որքան էլ Փաշինյանի հայտարարություններին վերաբերվենք հեգնանքով, դրանք փաստում են այն պայմանավորվածությունները, որոնք կան Ալիևի հետ։
Փաշինյանի եւ Ալիևի գործողություններն ու հայտարարությունները սինխրոն են, փոխլրացնում են իրար ու այն աստիճան հայանպաստ չեն, որ նույնիսկ արտաքին գործերի նախարարն է լվանում ձեռքերը ազգային եւ պետական շահին հակասող նախաձեռնության պատասխանատվությունից խուսափելու համար։ Աննա Դեմիրճյան, Մարի Մանուկյան, Արմնյուս։ Այսօր նորանոր սպառնալիքները եւ մարտահրավերները գնալով ավելանում են եւ կարծես մեզ ստիպում են մոռացության մատնել Արցախյան պատերազմի հանցագործությունները։ Միտումնավոր թե պատահական արդեն կարևոր չէ, բայց թույլ չենք տալու մոռանալ այն, ինչ մեզ հետ արեցին Արցախյան բեմադրված պարտության հետևանքով։ Ինչպես էր այդ բեմադրված պարտությունը նախապատրաստվում, վերհիշենք, հեռացնելով հրամանատարական փորձառու կազմին 2018 թվականից սկսած հեռացվեցին հիմնականում բոլոր այն մարդիկ, ովքեր ծանոթ էին տեղանքին, ծանոթ էին մարտական գործողություններ վարելու փորձին, ունեին այդ փորձը, ծանոթ էին հրամկազմի գործառույթներին, նրանք բոլորը հեռացվեցին, նշանակվեցին նոր մարդիկ։ Եվ էլ ավելի ահագնացավ այս պրոցեսը հենց պատերազմի ընթացքում, բոլոր նրանք, ովքեր ունակ էին հաղթանակ մեզ պարգևել, հեռացվեցին պատերազմից, նրանց թույլ չտրվեց ակտիվ մասնակցություն ցուցաբերել, հիշեցնում է Աշոտ Մինասյանը։ Հետ իմացան բոլորիս նպատակն է, կարծում դեռ բանակցություններ կվարեն, որ կհասկանան, որ հարկավոր է գալ դաշտ եւ միասին ուժերով պայքարել։ Նորից ուզում եմ հետ գնալ, պարոն Մինասյան, տեսեք, պատերազմի ժամանակ արդեն 10-րդ օրը, 15-րդ օրը պարզել, որ այս տականքը դավաճանական բաների է գնում։ Բայց ոչ մեկ չհամարցակվեց, ոչ նախկին նախագահները, ոչ գեներալիտետը, ոչ հրամկազմը, ոչ մեկ չհամարցակվեց, դրա համար բարձրաձայն խոսել, որովհետև ինքը այնպեսի այլանդակ ռետորաբանություններ բանեցնում, որ թող միանգամից այդ մարդկանցը ոչ ոք էին, դավաճաններ են հայտնվել, իսկ ինքը այդ դժվարացքը դրա հենց բանն է, չէ՞, իհարկե։ Հիմա տեսեք, այս ամենը անցավ, բազմաթիվ բաներ բացահայտվեցին, ինչ ծրագրեր իրականացած, երկիրը տվեց այդ կոտորածը արելա, 8 ամիս անցելա։ Հիմա երբ որ այս այլանդակ ծրագիր իրականացնում արտես Սյունիքի գեղարքունիքի Ջերմուկի ուղղությամբ այս ծրագիր իրականացնում, արդյոք սթափված չի հանրությունը, գեներալիտետը, հրամկազմը, ձեր նման մարդիկ, որ պատերազմի միջով անցել են, հա, ջոկատների հրամանատարները եւ այլ գեներալները եւ այլն, գոնե այս փուլում ինչ որ մի բան փորձեն իրենց ձեռքը վերցնել, այդ Սյունիքի Սյունիքում, ասեն, որ այս թափթված այլանդակ, չգիտեմ, ինքը իրականայով ինչ անում։ Նայեք, Անժելա ջան, կարմի ցավալի բան, երբ պատերազմից առաջ արդեն եւ սա եկավ իշխանության, ինքը բոլոր կոմպետենտ գեներալիտետին, բոլոր հրամանատարներ, ովքեր ունակ էին մարտեր ղեկավարելու, ունակ էին պատերազմվարելու, նախ բոլորին նա մեկուսացրեց, հանեց ասպարեզից։ Այո, այդ ժամանակ։ Եվ ես տեղակ այլ ամբիսի մարտիկ, ես չեմ շխտում, նաեւ այս պատերազմի ժամանակ ունեցել են այնպիսի հրամանատարներ, որոնք պաշտպանել են իրականում իրենց տեղում են եղել եւ ճիշտ պաշտպանություն են ձևակերպել կատարել։ Սակայն հիմնական գլխավոր հրամանատարները, ովքեր ունակ էին պաշտպանելու հայրենիքը եւ ունակ էին խոսելու, դեմ կանգնելու, ասելու իրականությունը, բոլորին մեկուսացրեց, հանեց եւ փորձեց զրպարտել բոլորին։ Եկեք դա մեկականացնենք։ Այո, այո։ Առաջնոր դավաճաններ սկսեց փնտրել Մանգալբորի դավաճանները, մենք ենք բոլորս ենք ին հրամանատարներն են եւ ժողովրդի աչքին սկսեց նսեմացնել, այսինքն բերել մի հատ իրավիճակի, որ մենք բոլորը հասկանալի դառնա մի բան, որ այս ժողովրդի ամենամեծ ճշտամին երկիր պահողները, պաշտպանողներն են եղել։ Եվ ժողովրդի մեծ մասը ստվարզանգվածը հավատաց դրան։ Սակայն չստացվեց, չստացվեց ինչի համար, որ այդ մարդիկ գիտեին իրենց մոտի կրված տղեկը, տեսած տղեկը, տվյալ տարածներում ապրած մարդիկ անգիր տիրապետում էին այդ իրը, գիտեին դա ոնց է կատարվել։ Սակայն ցավոք սրտի ինքը հասավ իր նպատակին, որ կարողացավ այդ մարդկանց մեկուսացնել, եւ մեր պարտության պատճառներից մեկը նաեւ հանդիսացավ դա, երբ այդ մարդիկ արդեն բանակում ծառայության չէին։ Ես ունեմ Իշխանյանի Պետրոսյան հրամանատար գեներալ ընկերներ ունեմ եւ իմ գեներալ ընկերներից մեկը հետարքիր մի հատ խոսք ասեց, ասեց ընկեր, գիտես մենք ինչ կարգավիճակում ենք գտնվում, ասեց, որ փառահեղ մարտական ուղի է անցել, ի դեպ ասեմ, եւ հետարքիր խոսք ասեց, ինձ ասեց, գիտես ինչ վիճակում ենք։ Մենք հիմա նման ենք Անկարայի, որին շջել են, ասեց, մեջքի վրա, եւ մենք ոտերներս օդում թափահարում ենք եւ չգինենք մեր անելիքը։ Դա իրական մեր պատկերն է։ Եվ մեր ժամանակ չէ։ Դա պատերազմից առաջ, պատերազմից հետո, այդ պատերազմական ընթացքում մենք այդ վիճակում հայտնվեցինք, հրամանատարներով էի վիճակում այդ, որ մեր անելիքը չգիտեինք ինչ, ովքեր էինք մենք։
Ցավոք սրտի ինքը հասավ դրան, մեզ մեկուսացնելով, բոլորին մեկուսացնելով, հին տղաներին։ Բայց այդ 8 ամիս երբ անցել է արդեն այդ պատերազմական իրավիճակից, մենք հայտնվել ենք 1-ավ երկրորդ վիճակում, երբ արդեն տվել են կարելի ասել Արցախի մեծ մասը, եւ այսօր եկել ենք Սյունիքն ենք տալիս, Արագածոտն ենք տալիս, Ջերմուկն ենք տալիս, Վայոց մարզն ենք ասել կտոր-կտոր մաս առ մաս, կիլոմետր առ կիլոմետր, սանտիմետր մետր առ մետր հազնում ենք Թշնամուն, մեր ժողովուրդը պարտավոր է ուշքի գալ։ Եվ ամենակարևորը դրա պարտավորին ուշքան նույն բանակի տղեկը, ցավոք սրտի այդ բանակի տղաների մեծ մասը, որոնք այսօր գործում են որպես հրամանատարներ, կարող են հազար ներերություն, դրանց մեջ լավ տղաներ շատ կան, բայց հիմնականում խամաճիկներ են։ Ես մի անգամ եթերում ասելում չեմ ախնում նորից ասելու, նախին Սիսիանի հրամանատար Կոչեցյանը, որը փախել առաջի խուճապ սարկողներից մեկն է աղել, իրան գնդի հրամանատարից տեղափոխել բրիգադա, ավելի բարձր պաշտոնի։ Պատերազմից հետո, պատերազմի ժամանակ հաղթվելիս, հետո նշանակել են ավելի բարձր պաշտոն։ Ես ոնց կարող եմ ուրիշ ձևի մտածել։ Իհարկե պարտավոր եմ ձեր մտածել։ Անհասկանալի, ասեք, ես մոռացել եմ ճիշտ ասացել եմ։ Իշխանական օղակների ներկայացուցիչները անցել են գրոհի, տեղեկատվական գրոհ են իրականացնում սահմանամերձ գյուղերում։ Տարածելով ադրբեջանական թշնամական քարոշչություն, ակտիվորեն տարատեսակ մարդիկ, իշխանական օղակների ներկայացուցիչներ պատտվում են գյուղերով եւ համոզում են մարդկանց, որ այն գյուղերը եւ այն տները, որտեղ նրանք ապրում են, իրականում ադրբեջանական են, դրանք ոչ էլ եղել են հայկական։ Համոզում են մարդկանց եւ բերում համաձայնության այդ մտքի հետ։ Նույնը վերաբերում է օրինակ ոսկեպարին, բայց երբ այդ քարոշչությունն են վարում, շատ իրական փաստեր եւ դրվագներ չեն պատմում, ներկայացնում են իրականությունը հենց այնպես, ինչպես նրանց է հարմար, որ իրականությունն ընկալվի, այսինքն կեղծ պատկեր են ստեղծում եւ կեղծ իրականություն։ Իսկ որն է իրական պատկերը եւ ինչպես է օրինակ ոսկեպարտիները ընկալում այդ ամենը, իսկ ինչը կատարվում առհասարակ տավուշում, ինչ է նշանակում անգլավ եւ ինչի մասին չի ասվում այդ մարդկանց։ Տավուշի մարզի վերին ոսկեպար գյուղն է, մեկը այն մի քանի գյուղերից, որոնք ամենայն հավանականությամբ կհանձնվեն Ադրբեջանին սպասվող նոր եռակողմ համաձայնագրի դելիմիտացիայի և դեմարկացիայի արդյունքում։ Տավուշի մարզի հյուսիսարևելքում ոսկեպար գետի ձախափին գտնվող հայկական այս գյուղում մինչև 19-րդ դարն ապրել են հայեր։ Հնում այն հայտնի է եղել նաև հին ոսկեպար անունով։ Հետո գյուղը խորհրդային տարիներին ներառվել է խորհրդային Ադրբեջանի կազմում և համարվել է ադրբեջանական անկլավ խորհրդային Հայաստանի տարածքում։ ԽՍՀՄ պլուզումից հետո 1991-ից 1994 թվականների Արցախյան պատերազմի ընթացքում վերին ոսկեպարն ընդգրկվել է Հայաստանի Հանրապետության տարածքում։ Վերին ոսկեպարը, ինչպես նախկինում, այնպես էլ հիմա ռազմավարական ու կենսական նշանակություն ունի Հայաստանի սահմանային բնակիչների անվտանգության տեսանկյունից։ Այդ հողատարածքները սահմանամերձ գյուղերում ապրող գյուղացիներն օգտագործում են նաև որպես արոտավայրեր։ Այս եւ մի քանի այլ գյուղեր Ադրբեջանին հանձնելու դեպքում Երևան-Թբիլիսի մայրուղու երկու կողմերը դառնում են ադրբեջանական եւ ամենակարևորը խաթարվում է սահմանային բնակչության անվտանգությունը։ Անիսողոյան, Նարեկ Բարսեղյան, Լևոն Խուրշուդյան։
Տավուշի մարզի դեպքում նաև խնդիր կա, որ եթե սահմանագծումը իրականացվի նախկին խորհրդային միության գլխավոր շտաբի վերջին թողարկման քարտեզներով, ապա ոչ միայն այդ ճարաբաստիկ 3 անկլավների հետ գործ ունենք, այլ նաև որ սահմանագիծը արևելքից, այսպես ասենք, տեղափոխվում է դեպի արևմուտք։ Ինչի մասին է խոսքը? Եթե համեմատենք այդ գլխավոր շտաբի քարտեզը կամ GPS-ային քարտեզը այսօրվա առաջնագծի կամ շփման գծի հետ, կտեսնենք, որ շատ տեղերում մեր առաջնագիծը, մեր զինված ուժերը ավելի արևելք են, քան խորհրդային քարտեզն է։ Հայտնի Տավուշյան անկլավների աղմուկը չի դադարում։ Պաշտոնապես ոչ մի հստակ պատասխան ու հիմնավորում չկա։ Ընդամենը մի անգամ հրապարակվեց մի փաստաթուղթ բառացիորեն ոչինչի մասին։ Սկսեցին լուրեր պատտվել, որ փաստաթուղթն ունի նաև գաղտնի մաս, որը չհերկվեց, ոչ էլ ապացուցվեց։ Փոխարեն իշխանական պատգամավորներն ու մերձ իշխանական տարբեր խողովակներ սկսեցին ակտիվորեն տարածել Տավուշի որոշ գյուղերի ադրբեջանական պատկանելության թեզը։ Տավուշի մարզում եւ ադրբեջանական գողեր կան, որ գտնվում են մեր վերահսկողության տակ, եւ կա հայկական տարածքներ, որտեղ ադրբեջանական ողտավուշի մարզում ձեր կարծիքով անկլավները, որ անկլավները գյուղերի անուններ Բարխուդար, Սոփլ, Խրեմլ, Ոսկեպար, ինձ համար չի դա քարտեզով ադրբեջանական տարածքանշված։ Հակագետ Էդգար Էլբակյանի ու թուրքագետ Վարուժան Գեղամյանի նախաձեռնած հայկական նախագիծը հենց տեղում բացատրում է բոլոր այն վտանգները, որոնք կախված են մեր գլխին Դամոկլյան սրի պես, ընդ որում շատ բարակ թելից։ Մի կարևոր դիտարկում, Ադրբեջանը միայն անկլավներով չի բավարարվելու։ Սահմանագծման հիմքում ընկնելու է ոչ միայն խորհրդային այդ միության գլխավոր շտաբի քարտեզը, GPS-ը, այլ նաև աշխարհագրական նպատակահարմարությունը։ Աշխարհագրական նպատակահարմարությունը նույնպես կարող է ամբողջությամբ նրանց շահերին ծառայեցվել։ Այսինքն նրանք ասեն, դե հիմա ժողովրդական լեզվով ասեմ, էլի այդ ինչ շնորհք է, այդ անկլավը տվել եք վերտալյոտով են գալով։ Մի հատ էլ դե եկեք այն Ջաֆարլուի կողմից, միանգամից այդ կայանով բանով տարածք բացենք, հետո տվեք մեզ նպատակահարմարություն, էլի այդտեղ պիտի մարդ գա ապրի, մենք իրենց ոնց ենք մատակարարելով։ Անկլավն ինքնիրենով ուրիշ պետության տարածքի մեջ մտնող փոքրիկ կոնգլոմերացիա է, որը պատկանում է մեկ այլ պետության, սակայն չորս կողմը շրջապատված է այլ պետության, տվյալ դեպքում հայկական բնակավայրերով։ Այդ անկլավները խորհրդային միության տարիներին Ադրբեջանն են տրամադրել իբր տնտեսական նպատակահարմարությունից ելնելով, հիմնականում որպես արոտավայրեր։ Պատկերացրեք, որ քո բնականից դու նայում ես դիմացը, տեսնես ոչ թե ուղղակի ադրբեջանական տարածք, այլ տեսնում ես ռազմական ներկայություն, իսկ որ Ադրբեջանը անկլավներում տեղակայելու է հենց ռազմական ներկայացում, այդ որևէ կասկած չկա, այսինքն մեր դիմացը ինչ-որ հիմարների ամբողջ չէ, որ տեծ ճանի է, դիմացը պետական համակարգ է, որը հստակ նպատակադրված քաղաքականություն է վարելու, այս տարածքները շարունակաբար հայաթափելու։ Հարվածի տակ են հիմնականում Ազատամուտ, Վերին Ոսկեպար ու Ոսկեպար գյուղերը, նաև Կայան գյուղը։ Ահա այս գործարանի շուրջ կառուցված Ազատամուտ բանավանը հայտնվելու է սահմանի տարբեր կողմերում։ Չարաբաստիկ փաստաթուղթը ստորագրելու դեպքում սահմանագիծն անցնելու է ահա այս շենքի մեջտեղով։ Հիմա ցավն ինչումն է, Ազատամուտը եղել է բանավան, ասացի, խորհրդային պլանային տնտեսության համակարգում, դրա փլուզումից հետո մեզ հաշվում սա գյուղի է վերածվել։ Եվ այժմ գյուղի մարդիկ եկամուտի հիմնական աղբյուր են ծառայեցնում հենց այս այգիները։ Այսինքն, բացի այն, որ այսինքն այս տարածքի կորուստը անվտանգային նշանակություն կունենա, բացի այն, որ իհարկե դա նաև ազգային պետական արժանապատվության և ազգային ինքնության հերթական հարված կլինի, նաև Ազատամուտները ուղղակի տարական, անգամ եթե անվտանգությունը մի կողմ դնենք, մի պա, չնայած մի կողմ դնելու չի, բայց կենսապահովման ուրեմն միջոցները չեն ունենա, որովհետև ասացի, հիմա սովետը չէ, այլ տնտեսակարգ է, այդ մարդիկ ապրում են սրանով։ Բայց եթե անկեղծ լինենք, բնակիչներին դա քիչ է հետաքրքրում, սա էլ իր գիտական բացատրությունն ունի։ Պետական համակարգի համապատասխան ինստիտուտները, որոնք պետք է զբաղվեն այս խնդրով, դրանք ուղղակի որևէ արդյունավետ քաղաքականություն առնվազն չեն վարում, եւ արդյունքը մեզ նաեւ միտումը, ավելի ճիշտ ոչ թե արդյունքը, հուշում է, որ այստեղ հստակ կա նաեւ պարտվականության քարոզ, այսինքն այն, ինչ որ մենք լսում ենք կապիտուլացիոն իշխանությունների կողմից, լսում ենք նաեւ այստեղ սովորական մարդկանց բերանից, սակայն եթե Ազատամուտի սահմանային շենքը լքված ինչ որ շինություն է, ապա նույնը չես ասի Կայան գյուղատեղի, ահա այս ու մյուս շենքերի մասին։ GPS-ով սահմանն աստելու է այս բնակելի շենքի ուղիղ մեջտեղով, ավելին բնակիչներից մեկին ննջաս նյակով, բայց նրանց էլ դա քիչ է հետաքրքրում։ Ավելին, վստահ եմ, որ վտանգ չկա ու որևէ պարագայում չեն պատրաստվում լքել իեստները, պայքարելու են մինչև վերջ, թեև ըստ նրանց վտանգը մտածածին է։
Նորմալ մեծ համար։ Այդ Գեղարքունի կողմից մտա։ Այդ Գեղարքունի կը գոլես կը մտա։ Ինչ կան հնի մեր սպայս մեր Տավուշի սահմանը շատ խաղ։ Մենք բաշխի խնդիր չունենք։ Սակայն վտանգը միայն անկլավները չեն, բազմաթիվ կենսական նշանակության ենթակառուցվածքներ անցնելու են ճշտամու վերահսկողության տակ, ավելին հայտնվելու են հենց նրանց տարածքում, ինչպես Երևան-Թբիլիսի-Մայրուղու հիմնական ճյուղը, փակվելու է Հայաստանի Հանրապետության թթվածինը։ Եվ օրինակ ավելի պատկերավոր լինելու համար Աճարկուտ եւ այնտեղից էլ Կիրյանց Իվան գնալ, այսինքն հնարավոր չի լինի նորմալ պայմաններով բլոկադայի մեջ կհայտնվի Աճարկուտը։ Տեսնում եք ահայս կտրուկ շրջադարձը, հենց սրա մասին է խոսքը։ Մեր թիկունքում Ոսկեպար գյուղն է, Ոսկեպարը այդ ենթադրյալ GPS-ային սահմանագծումից ամենաշատ ուժելի համայնքն է, որովհետեւ բացի նրանից, որ իրենից արևմուտք կա նախկին խորթային շրջանի ադրբեջանական անկլավ, վերին Ոսկեպարը կամ Յուխարեսկի պարան, արևելքում նույնպես սահմանագիծը գալու է եւ մոտենա, չի լինելու այնտեղ, որտեղ այսօրվա առաջնագիծն է, այլ ավելի է մոտենալու, հասնելով մինչեւ Սուրբ Աստվածածին եկեղեցու հետնապատը, բարի զբոնի իմաստով Խորանի պատը, այդտեղով է սահմանը անցնելու, եւ նաեւ ուրեմն Մայրովին, այսինքն Ոսկեպարը այդպես բուտերբրոդի բրդուճի կարգավիճակում է հայտնվելով։ Ու ամենամեծ վտանգը, եթե փաստաթուղթը ստորագրվի ու մենք հետ քաշվենք ներկայիս բնագծերից, մինչև Լոռի, ավելի կոնկրետ Վանաձոր, որևէ բնագիծ կառուցելու հնարավորություն գրեթե չենք ունենալու, տարածքն ամբողջովին անտառապատ է, կամ էլ պետք է ոչնչացնենք մեր անտառային ֆոնդի մոտ 20%-ը։ Աղվան Ասոյան։ Մարդու իրավունքների պաշտպանի համաձայն նոյեմբերի 9-ի կապիտուլյացիայից հետո ադրբեջանական զինված ուժերը պատերազմի սպառնալիքով ներխուժել են Գեղարքունիքի մարզի Գեղամա համայնքի Սոտկ գյուղի տարածքը։ Արդյունքում Սոտկում գործունեություն ծավալող Zod Wind ընկերությունը զրկվել է իրեն մինչև 2048 թվականը տրամադրված հողատարածքում գործունեություն ծավալելու հնարավորությունից, կրելով խոշոր չափի վնասներ։ Այսպիսով Հայաստանը ներդրողների համար դարձել է ռիսկային գոտի, ու այս հայտարարակ վիճակում իրեն իշխանություն հայտարարած Խմբակը դեռ խոսում է տնտեսական նոր հավակնությունների օտարերկրյա ներդրումների ներգրավման մասին։ Հողմային էլեկտրակայանով էլեկտրաէներգիա արտադրող Zod Wind ընկերությունը դատի է տվել Հայաստանի Հանրապետությանն ու վարչական դատարանում պահանջում է կրած վնասների փոխհատուցում 5 միլիոն դոլարի չափով։ Ընկերությունը Գեղարքունիքի մարզի Սոտքում ուներ հողմային էլեկտրակայաններ, որոնք 2020 թվականի նոյեմբերին հրադադարի հայտարարությունից հետո անցել են Ադրբեջանին, թեև ընկերության գույքը գտնվում էր Հայաստանի տարածքում և դա վկայող որոշումներ ու փաստաթղթեր կան։ 2020 թվականի դեկտեմբերին Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի կողմից հրապարակված հաղորդագրության համաձայն նոյեմբերի 9-ի հայտնի կապիտուլյացիոն ակտից հետո ադրբեջանական զինված ուժերը պատերազմի սպառնալիքով ներխուժել են Գեղարքունիքի մարզ, Գեղամար համայնքի Սոտ գյուղի տարածք, որում վերոնշյալ ընկերությունը զբաղվում էր վերականգնողու մասնավորապես հողմային էներգետիկայի զարգացման ծրագրերով, և արդյունքում ընկերությունը զրկվել է իրեն մինչև 2048 թվական կառավարության կողմից տրամադրված հողատարածքում գործունեություն ծավալելու հնարավորությունից, կրելով բավականին լուրջ ֆինանսական կորուստներ։ Խոսքը 5 միլիոն դոլարի վնասի մասին է, մոտ 200 հեկտար հողատարածքից 75 հեկտարի վրա ընկերությունն արդեն կառուցել է 2 հողմակ և բիզնես պլանի համաձայն նախատեսում էր կառուցել ևս 23 հողմակ։ Կարող ենք այս ամենից ելնելով եզրահանգել, որ Հայաստանը այլևս ներդրողների համար դարձել է ռիսկային գոտի։ Ու այս խայտառակ վիճակում իրեն իշխանություն հայտարարած հանցավոր խմբակը դեռ 30-ի խոսելու տնտեսական ինչ-որ հավակնությունների, օտարերկրյա ներդրումների, աննախադեպ աճի մասին և այլն։ Հայաստանը ներդրողների համար դարձել է ռիսկային գոտի, ու այս խայտառակ վիճակում իրեն իշխանություն հայտարարած խմբակը շարունակում է իշխել այնպես, ասես ոչինչ չի եղել, գլոբալ հարված հասցնելով Հայաստանի ներդրումային գրավչությանը։ Որպես հետևանք ապահովելու է ներդրումների ոչ թե ներհոսք, այլ արտահոսք։ Ասել է, թե ներդրումները կհորդեն, բայց ոչ դեպի Հայաստան, այլ Հայաստանից դուրս։ Գուցե Հայաստան հորդող ներդրումների թեզը, որպես զավեշտ ընկալենք, ծիծաղանք և անցնենք առաջ,
բայց միգուցե այստեղ կա ավելի կարևոր հարցադրում իրականացնելու անհրաժեշտություն։ Զուգահեռ իրականությունում եւ տեղի ունենում նման օրինակ process-ներ, էկոնոմիկայի նախարարի կողմից անընդհատ թմբկահարվող ներդրումները, որ երկրի կապիտալն են, որ երկրից սպասվող ներդրումներ են։ Իրեն հարգող յուրաքանչյուր հայ շատ լավ գիտի այս հարցադրման պատասխանը։ Այս իշխանության գերնպատակը թուրք-ադրբեջանական տանդեմի հետ համագործակցությունն է, եթե անգամ անվտանգային իրավիճակը, որում հայտնվել է Հայաստանն, անդրադառնում է նաև իր համար կարևոր եւ առաջնային այլ ծրագրերի նպատակահարմարությանը։ Խոսքը նույն Մասրիկ 1 կայանի մասին է, որի ապական այս ամենի արդյունքում առավել քան անորոշ է։ Դեռ մինչև պատերազմն այդ նախագիծը գտնվում էր փաստաթղթային ձևավորման փուլում, իսկ այսօր հաշվի առնելով կապիտուլյացիոն ակտի ստորագրման արդյունքում տարածքային լուրջ վերադասավորումները եւ այն տարածքային ոտնձգությունները, որոնց դիմում է ադրբեջանական կողմը վերջին շրջանում, այդ նախագիծն ընդհանրապես ներդրողի համար դառնում է ռիսկային։ Կայանը, ինչպես գիտենք, նախատեսվում է կառուցել արդեն հայ-ադրբեջանական սահմանին հարող տարածքում, Գեղարքունիքի մարզի Մեծ Մասրիկ համայնքում, որը գտնվում է Քարվաճարի անմիջական հարևանությամբ։ Մեծ Մասրիկն օթային տարածքով, ընդամենը 8 կիլոմետր հեռավորության վրա է գտնվում սահմանից։ Այն, ի դեպ, ակտիվորեն ռմբակոծվել է թուրքական բայրակթարներով պատերազմի օրերին։ Սա այլևս բավականին վտանգավոր գոտի է։ Ու այդտեղ նման կարևոր նշանակության ենթակառուցվածքի կայանի կառուցումը ես անձամբ չափազանց ռիսկային եմ համարում։ Կայանի կառուցման ընթացքն այս ամենի արդյունքում բնականաբար հայտնվել է փակուղում։ Ինչպես տեսանելի ապագայում հնարավորություն կլինի միանալ ցանցին այն դեպքում, երբ նախագիծը պետք է շահագործման հանձնվեր դեռևս 2020 թվականին, իսկ այսօր ժամկետը հետաձգվել է մինչև 2024 թվական։ Մենք ցախողել ենք հիդրոէներգետիկայի զարգացման բազմաթիվ ծրագրեր եւ մասնավորապես կարող ենք խոսել այն մասին, որ հիդրոէներգետիկ համակարգը երբեւե այսքան ոտնահարված չի եղել, ինչպես այս իշխանությունների օրոք։ Այս հանցավոր խումբը ծախողել է ջերմաէներգետիկ համակարգի զարգացման ծրագրերը, ինչի արդյունքում շահագործումից դուրս է հանված երկրի խոշորագույն էներգետիկ օբյեկտներից մեկը, խոսքը Հրազդանի ջեկի 5-րդ էներգաբլոկի մասին է։ Առավել քան ակներև են ռիսկերը կապված միջուկային էներգետիկայի զարգացման հեռանկարի հետ եւ այլն եւ այլն։ Եվ այս պարագայում անդրադառնալով այս պսևդո իշխանությունների կողմից ձևավորված եւ հաստատված Հայաստանի Հանրապետության էներգետիկայի զարգացման երկարաժամկետ ծրագրի մինչեւ 2040 թվական, մենք կարող ենք խոսել այն մասին, որ այն պարզապես բարի ցանկությունների կամ բաժակաճառերի հավաքածու։ Եվ այս պայմաններում խոսել Հայաստանի Հանրապետության էներգետիկայի երկարաժամկետ ծրագրի մասին, որը ըստ քայլականների հասնում է մինչև 2040 թվական, Վահե Դավթյանն ամարում է այս իշխանության կողմից բարի ցանկությունների կամ բաժակաճառերի հավաքածու։ Նշենք, որ ընկերությանը պատճառված վնասի փոխհատուցման գործը դատարանը վարույթ է ընդունել եւ առաջին դատաքննության օրը նշանակվել հունիսի 3-ը։ Մարիամ Փոքրիկյան, Մարի Մանուկյան, Արմնյուս։ Հիմա անդրադառնանք այն թեմային, որի մասին արդեն սկզբում խոսել էինք թողարկման սկզբում։ Այսօր հունիսի 1-ն է, երեխաների պաշտպանության միջազգային օրը, եւ կրկին մենք քննարկում ենք այն, ինչ արդեն քննարկել ենք մեկ անգամ, երբ որ ավարտվում էր 2020 թվականը, եւ մեծ տոնածառ պիտի դրվեր եւ մեծ տոնախմբություն պիտի լիներ երեխաների համար, եւ հասարակությունը կիսվել էր երկու մասին, մի մասը ասում էր, որ երեխաները մեղավոր չեն եւ նրանց պետք է չզրկել այդ հնարավորությունից, տոնակատարությունից, մյուս մասը ասում էր, որ այո, գուցե, բայց հարկ չկա դա անել այդպես անպագորգոր մեծ տոնախմբությամբ, չէ՞ որ մենք մինչ օրս չունենք ամբողջական դիերի հուղարկավորություն, ոչ բոլորն են ստացել իրենց տղաների, ամուսինների, եղբայրների դիերը, մինչև հիմա ոչ բոլորն են հուղարկավորված, հասկանում եք, մենք դեռ չենք ավարտել սկի փուլը, մենք դեռ չենք անցել հաջորդ փուլ, եւ դրանով է պայմանավորված հասարակության կիսվելը երկու մասի, այսօր նույնպես նշում են երեխաների օրը։ Բայց
կա մի հիմնավոր կասկած։ Արդյոք իշխանություններն իսկապես ուզում են, որ ձեր երեխաները լինեն ուրախ եւ անվտանգ։ Վստահ եք արդյոք դրանում։ Արդյոք իշխանությունները չեն օգտագործում ձեր երեխաներին, որպես գործիք եւ վահա, որպեսի հասարակության համար ստեղծեն կեղծ իրականության պատրանք, որպեսի շեղեն ձեզ իրական հարցերից, որպեսի շեղեն ձեզ իրականությունից, որ դուք մոռանաք դրա մասին, որ թվա որ ամեն ինչ լավ է, որ այսօր տոն է, երեխաներս վարճանում են։ Երեք սոցցանցերում մեծ արձագանք ստացավ պատերազմի զոհված հերոսներից մեկի, կապիտան Իշխան Պետրոսյանի դստեր Մարգարիտայի կոչը։ Նա գրեց, որ այսօր 20:00-ին գնալու է հանդիսության վայր, եթե այնտեղ է ունենա։ Վերցնելու է լուսանկարը իր հայրիկի եւ լուր կանգնելու է այնտեղ։ Որպեսզի երեխաները գոնե այդպես հասկանան, թե ինչ է կատարվում եւ հարցնեն իրենց ծնողներին. իսկ ինչ է անում այստեղ այս աղջիկը։ Իսկ ով է իր հայրը։ Միգուցե այդ դեպքում դուք ձեր երեխաներին կծանոթացնեք իրականությանը։ Ես մեկ անգամ արդեն ասել եմ, ինչու չանել մեծ նոնախմբություն։ Այո, ձեր երեխաները կտան հարցեր, իսկ ինչու չենք անում, իսկ ինչու չենք գնում հրապարակ։ Բացատրեք ձեր երեխաներին, նրանք իրավունք ունեն իմանալ, ինչ իրականության մեջ են ապրում։ Բացատրեք մեղմ, բացատրեք ձեր բարերով, բայց անտեղյակ մի թողեք, մի աճեցրեք ջերմոցային պայմաններում։ Նրանք ապրում են Հայաստանի Հանրապետությունում, այս իրականության մեջ են ապրում։ Նրանք իրավունք ունեն իմանալու, ինչ է տեղի ունեցել եւ ինչու մենք այսօր չենք նշելու մեծ համերգով, ինչու չենք գնալու այդ համերգի։ Մենք որևէ առարկություն չունենք, եթե գնան եւ նշեն։ Ոչ պիտակավորում ենք, ոչ վիրավորում ենք, ոչ անուն ենք կպցնում։ Դուք եք որոշում ինչպես վարվել, բայց մի փակվեք մեր իրականությունից, նրանից, որ դուք փակում եք ձեր աչքերը, իրականությունը չի չքվում, չի վերանում եւ չի փոխվում։ Հիմա ես կարաչարկեմ վերհիշել Իշխան Պետրոսյանի անցած ուղին, շատ հակիրճ, դրանից անմիջապես հետո ես զրուցելու եմ իր դստեր հետ, Մարգարիտային, ով այսօր հիմ տաղավարում է։ Իշխան Թովոզի Պետրոսյան, կապիտան, ծնվել է 1977 թվականին, 20 տարի ծառայել է Հայոց բանակին։ Ակաութային պաշտպանը արժանացել է մի շարք շքանշանների, մասնակցել ապրիլյան քարորիային։ Օկտեմբերի 3-ին մեկնել է ջրականի առաջնագից, կռվել ոչ մի քայլ հետ կարկախոսով։ 5 օրյա ծանր մարտերից հետո ընկել է Քաջաբար, օկտեմբերի 8-ին անոթաչուի հարվածից։ Ինչպես եւ խոստացամ, տաղավարում հիմա հյուրընկալել եմ Մարգարիտային, Մարգարիտան հուզված է, դա հասկանալի է, բայց ես փորձեմ շեղել Մարգարիտային իր ցավից ավելի կարուցողական ուղությամբ։ Բարի լույս։ Դուք, Մարգարիտա, այսօր ոչ միայն գնալու եք այդ հանդիսությանը, այլ նաև կոչ արեցիք միանալ։ Արդյոք կան մարդիկ, ովքեր միացել են ձեր կոչին, դուք մենակ եք լինելու թե ոչ, եւ ինչպես եք պատկերացնում, չէ՞ որ արձագանքը ներկաներիք շատ տարբեր կարող է լինել։ Կարող են չընկալել ձեր գործողությունը, կարող են սխալ ընկալել, կարող են աջակցել, տարբեր արձագանքներ կարող են լինել։ Առհասարակ ձեր գրառումից հետո ի՞նչ արձագանքներ ստացաք։ Հիմնականում բոլորը լավ արձագանքներ տվեցին, ասացին, որ կմիանան, անկախ զովածի մայրեր, թե ուղակի քաղաքացի, որ բացարձակ կորուստ չունի, հա։ Ասացին, որ կմիանան, բայց հնարավոր է մայր են, կարող, չգիտեմ, չստացվի, որ ուրիշ ձև ընկալվի, երևի թե կարծում եմ չեն գա իրանք, բայց ես մենակ էլ կկանգնեմ ու ամեն կերպ կփորձեմ բացատրել, որ ես չեմ… Դուք պատրաստ եք բացատրել, որովհետև օրինակ կարող են ձեզ հարցեր տալ։ Ինչպես ես ասացի, երեխաները կարող են հարցեր տալ իրենց ծնողներին, ով է այս աղջիկը, ինչու է կանգնած այս տղամարդու նկարով, ինչ է սա նշանակում։ Ես համոզված եմ, որ կլինեն մարդիկ, ովքեր որ ձեզ կնկարեն,
ուղիղ լայվ հեռարձակման միջոցով, ինչ եք դուք բացատրելու երեխաներին և ինչ եք դուք բացատրելու ծնողներին երեխաներին։ Ուն այսօր առավոտից ինձ գժում են, հա, որ մեր երեխաները մեղավոր չեն, թողեք, պետք չի այդքան շիրմաքարերը գրկել ու լացել, չգիտեմ, այնտեղ տարբեր ինչ-որ խոսակցություններ ու ամեն կերպ փորձում են բացատրել, որ երեխային տանել, չգիտեմ, ինչ-որ կազմակերպված միջոցառման ու չբացատրել, այսքան տարի չի դրվել, չէ, այդ բեմը ու չի եղել նման միջոցառում, որ այս տարի էլ չլիներ, կարծում եմ, այնտեղ երեխաները մեծ բաց չէին զգա։ Կոնկրետ մեր բակում ամեն տարի այնտեղ երեխաների համար փոքր հավաքույթ են կազմակերպում։ Միջոցառ շատ լավ առաջարկ եք անում, դա կարելի է անել բակային, փոքրիկ թվային։ Ամեն տարի մեր բակում լինում է երեխաների համար, ասենք ծաղրածուներ են հրավիրում, ամեն կերպ փորձում ենք լավ անցկացնել իրանց օրը, բայց ինչ վերաբերվում է տոնախմբության, չգիտեմ, թե ինչու ժամը հանրապետության գլխավոր հրապարակում մեջ շփում, ասում գնել են, թե ինչու ժամը ինի, որովհետև հրավառություն պետք է լինի, այդ ամենը պետք է Երևան։ Այն նույն օրը, երբ մենք ստացանք, երեք հրապարակվեցին դիերը տոպրակների մեջ գետնին, այդ օրը մենք պիտի մոռանանք, այդ լուսանկարները պիտի մոռանանք եւ գնանք ժամը 9-ին հրավառության, հա։ Իրականում կա եւս մի խնդիր։ Ես բացարձակապես չեմ մեղադրում նրանց, ովքեր որ ուզում են, որ իրենց երեխաները տոնական միջոցառումների մասնակցեն, բայց մենք խնդիր ունենք այդ մարդկանց հետ բացեի բաց շփման եւ բացատրության։ Հիմնական խնդիրը ոչ թե չհասկանալն է, այլ չուզենալ հասկանալը, որովհետև կան մարդիկ, ովքեր ի սկզբանե չեն ընկալում խնդիրն ինչում է, բայց հետո երբ որ զրուցում են, հասկանում են, ընկալում են եւ գիտակցում են։ Եվ ես նույն սոցիալցային հարթակում տեսա շատ հետաքրքիր արձագանքներ, բազմաթիվ ծնողներ արձագանքեցին ձեր կոչին, ես չգիտեմ, տեսել եք թե չէ, արձագանքեցին եւ ասացին, որ իրենց երեխաներին չեն տանելու այդ հանդիսությանը։ Սա առաջին կոչ։ Եվ երկրորդ արձագանքը, ես իմացա նրա մասին, որ 13 տարեկան տաներից մեկը, ով պիտի ելույթ ունենար այսօր բեմ, հրաժարվել է մասնակցել։ Այսինքն անմիջապես տեղ է հասել եւ թեկուզ փոքր ծավալով մեծ թափ դեռ չի հասրել առնի, որովհետեւ 3 ուշ 3-ը դու գրեցիք իր մասին, բայց արդեն իսկ կան առողջ արձագանքներ, որ այո, մենք ուզում ենք մեր երեխաները լինեն պաշտպանված, բայց դուք ունակ չեք պաշտպանել երեխաներին։ Հիմա ես ցավալի բան պիտի ասեմ, բայց այսօր 5 տարեկան երեխան կամ 10 տարեկան երեխան, որը 8 տարի հետո պիտի գնա բանակ, այսպես եք պաշտպանելու, հա, վաղը մյուս օրը բերելու եք տոպրակով դնեք գետնին, սա է ձեր պաշտպանությունը։ Խնդիրը հենց նրանում է, որ հասարակության ընկալումները իրականության հետ շատ տարբեր են, մենք կարծես տարբեր աշխարհներում ենք ապրում։ Մենք չենք ասում տարեք ձեր երեխաներին երաբլուր, պետք չի, մի տարեք ձեր շիրիմներին, մի տարեք ձեր գերեզմանոցներ, մի տարեք, բայց պետք էլ չի նման կերպ վարվել, երբ որ երեխան սխալ է ընկալում հայրենասիրությունը։ Դուք օրինակ գրել էիք, որ մեր երեխաները պիտի լինեն հայրենասեր, ամենակարևորը պետք է դավաճանին ճիշտ դատապարտեն, չթողեն, որ դավաճանները սենց աճեն, մեծանան եւ դառնան երկրի ղեկավար։ Գիտեք, երեխաները շատ հաճախ ծնողներից ավելի խելացի են գտնվում։ Ես նշել էի գրառման մեջ, որ երեխաներին, երբ իրանց ծննդյան տորթի մոմերն են փչում կամ եկեղեցի են մտնում, առաջին ասում են խաղաղություն ու հայ զինվորին լավ պահիր, Աստված պապիկ, իրանց բառերն ասա։ Իսկ ծնողներ կան, շատ եմ լսել, որ այդ մոմերն էլ փչելից, եկեղեցի մտնելից առողջություն եւ հարստություն։ Այլ կարծում ամեն ինչ ասված է, որ հաստատ այնտեղի երեխաները ինձ տեսնելով, մյուս ծնողին տեսնելով, իրանց հարցերի բոլոր պատասխանները կտրվի, հենց առանց ոչինչի, առանց զրույցի իրանք կհասկանան ամեն ինչ։ Ես պատկերացնում եմ, ձեր շրջապատում կան դեռահասներ, երեխաներ, հարևանների, հարազատների երեխաներ, իրենց հետ շփվում եք, ինչ ընկալումներ նրանք ունեն մեր իրականության մասին, ինչ են հասկանում, իսկ ինչ չեն հասկանում։ Հենց մեր հարևաններից մեկի տղան 5 տարեկան է, իր հայրիկը պապայիս ընկերն էր ու միշտ ասում էր,
դրսում երեխայի հետ խաղալը, ասում եմ, գիտեք, իմ իշխան հոպարը հերոս է, ու ինքը բոլոր, ես միշտ լսում եմ այդ երեխուց այդ բառերը, իշխան հոպարը հերոս է, ինքը զոհվել է, ու ամեն անգամ պապայիս մեքենայից կա մեր բակում, որ մտնում է, ինքը ասում է, եկավ իշխան հոպարը, համնա է ասում, համնա, ու որ այդ երեխուն տենց լսում եմ, ասում եմ, կան երեխայի կան։ Իսկ ինչ հարցեր են տալիս, հարցեր տալիս են։ Հարցեր չեն տալիս, չէ, հիմնական, գիտեն, ասենք հենց այդ երեխեք, մեր բարեկամների երեխան, էլի բոլորը նույն տարիք են, 5-6 տարեկան երեխեք են, որ գալիս են, հենց ասում են, որտեղ ազով է, ասենք Ջաբրայելում երգ կա, չէ, Ջաբրայելի մասին, սկսում են դա երգել այդ երեխա, հենց այդ պահին, որտեղ ես գիտեն այդ ասնաս, այդ երգեր, տակն վրա են անում ես, չգիտեմ։ Իսկ ինչ եք կարծում, արդյոք օրինակ մեր կրթական համակարգը, ես նկատի ունեմ, դպրոցական դասագրքեր, պատերազմի մասին, նորագույն պատմությունը, ծանոթ եք արդյոք այդ գրքերին, դուք շատ վաղուց չէ, որ դպրոց եք ավարտել, դուք ինչ էիք սովորում դասագրքերում և արդյոք կա այն ամենը, ինչ պիտի իմանա ժամանակակից սերունդը պատերազմի մասին, թե կան բաներ, որոնք որ դուք իմացել եք ոչ դասագրքերից և ոչ դպրոցից։ Չեմ հասցրել դասագրքերից իմանալ, որովհետև իմ հայրիկը ամեն ինչը մայրակրկիտ ինձ բացատրել է, ես չգիտեմ, ամեն հարցիս պատասխան ունեցել եմ, զորամասեր եմ գնացել եմ, չգիտեմ, զենքին եմ ծանոթացել, ամեն ինչ իմ հայրիկն է ինձ սովորացրել, ու հետո 14 թվականին ինձ գրանցեց պատանի երկրապահում, դեռ Մամվել Գրիգորյանի ժամանակ էր, որ ու հենց իրանից էլ պատվոգիրը ստացակ լավ կրակելու համար, ու հիմա դրան կպարտությամբ եմ բացում, որ ոչինչ չունեմ ամաչելու։ Այս սրա համար է պետք է պարտանալ, ոչ թե պարտություններ, ինչպես ասում է Նիկոլ Փաշինյանը։ Ես պարտեմ, որ պարտվել եմ։ Ես հիշում եմ այդ խոսքերը, բոլորն էին ցնցված իհարկե այդ ձևակերպումներից, բայց խոսքը իր մասին չէ, խոսքը մեր սերունդների մասին է, եթե մենք ուզում ենք, որ նրանք լինեն հայրենասեր, իսկ ոչ բոլորն են ուզում, օրինակ իշխանական օղակների քարոշչությունը բացարձակապես հայրենասիրության մասին չէ, պարտվողականության մասին։ Հիմա ես էլ որ ասեմ, եթե պիտի մնա այս իշխանությունը, երեխաներին հայրենասեր մի մեծացեք, դժբախտության կտանեն, ձեր ծնները դժբախտության կլցնեն։ Իսկ եթե կփոխվի, կունենանք հետագայում հերոս ղեկավարներ, ովքեր բանակից տեղեկացված են, ովքեր գիտեն ինչպես խոսել, ինչ լեզվով խոսել թշնամու հետ, այդ ժամանակ երեխեքը պարտավոր են հայրենասեր մեծանալ ու պարտավոր են անուն առանուն ճանաչել հերոսներին։ Եվս մի կարևոր դրվագ, վաղը հունիսի 2-ին ձեր հայրիկի ծննդյան օրն է, ինչպես եք նշելու։ Ցավոք սրտի, ոչ այնպես, ոնց ամեն տարի ենք նշել։ Հավաքվելու եք Եռաբոլուրում, ես հույս ունեմ, որ մենք հնարավորություն կունենանք լուսաբանել այդ միջոցառումը, որովհետև մենք փորձում ենք հնարավորինս բոլոր մեր հերոսների հիշատակը վառ պահել, և ես հույս ունեմ, որ ինքս անձամբ ներկա կգտնվեմ։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ ձեր նախաձեռնության համար։ Ես շնորհակալ եմ, որ դուք պատրաստ եք անգամ միայն կանգնել այնտեղ, որովհետև դա բավականին մեծ արժանիքների մասին է խոսում, որ դուք պատրաստ եք անգամ միայն պայքարել հանուն երիտասարդների արժանապատիվ ապագայի և իրենց իրական հայրենասիրական դասիրակության։ Գիտեք, ամփոփ եմ, կարգախոս են դրել, պարգևենք ժպիտ երեխաներին։ Պարգևիր ժպիտ, հա, այդպեսի ասում։ Իսկ հարց չկա, ինչու խլեցիք այդ ժպիտը, որ հիմա նորից ուզում եք վերականգնել, չգիտեմ։ Ի վերջո 18 տարեկան տղաները նույնպես երեխաներ էին, իրենց ծնողների, զավակների երեխաներ։ Երեք երեխա ծնվեց, հերոսներից մեկի երեխաներ, որ չի տենալու իր հայրիկին, իրան պետք է ժպիտ պարգևել։ Ինքն էլ իրավունք ունի ժպտալու։ Ժպտում ենք, երբ որ հայրիկը կոնֆետով տուն էր գալիս։ Հիմա մենք են կոնֆետներն առած գնում Եռաբոլուր։ Ուղղակի այս անտարբերությունը մարդկանց ես էլի չէի խառնակի, ոչինչ չէի անի, որտեղ ինձ ասում են զովացի աղջիկ ես, քո սուքը սկա, լրիր, մի կոմբ քաշվիր, էլի ենք ախրես ազգը, ինքան հնդկական ֆիլմեր է դիտել, ինքան հնդկական ֆիլմեր է դիտել, եթե դու կորուստ ունես, դու արդեն գոյություն չունես։ Դու մեկ ուսացված պիտի լինես հասարակությունից և կոմասին պիտի մոռոնա, ոչ դա թույլ չենք տալու։ Ես թույլ չեմ տա, որովհետև ես ունեմ ամենաշատ իրավունքը, իմ նմաններն ունեն ամենաշատ իրավունքը ես երկրում, որ կարան ինչ-որ բան փոխեն։ Ես ուղղակի շնորհակալ եմ մեր հասարակության այն առողջ հատվածից, որը պահպանել է սթափությունը, միայնակ չի թողնում իրենց հերոսների ընտանիքներին,
Հնարավորինս ով ինչպես կարող է ուշադրություն են հատկացնում եւ ոչ միայն ուշադրություն, որովհետեւ առաջին հերթին նրանք բոլորը սոցիալական աջակցության կարիք ունեն։ Կարիքների հոգալու անհրաժեշտություն կա բոլոր այդ ընտանիքների եւ դրա մասին չեմ էլ խոսում։ Մենք այսօր պահանջում ենք ընդհանրեն մի բան, գոնե տղերքի դիերը վերադարձրեք, թող ծնողները գոնե իմանան, որ կա գերեզման, սկսենք դրանից։ Իսկ հետո արդեն սոցիալական աջակցության մասին խոսենք, բայց նորից շնորհակալություն եմ հայտնում հասարակության առողջ հատվածին, որը որ թույլ չի տալիս մոռացության մատնել հերոսներին, թույլ չի տալիս հոգին կարծրանա եւ կոշտանա եւ դառնա անմարդկային։ Մենք պիտի մարդ մնանք եւ մեր մարդ մնալը առաջին հերթին մեր կարեկցանքի եւ մասնակցության մեջ է։ Ես կարեկցում եմ բոլոր ծնողներին, բոլոր հարազատներին, զոհերի, ես պատրաստ եմ աջակցել ամեն հնարավոր բանով, եթե դա առաջնային լուսաբանումն է, դուք միշտ տեղ ունեք մեր տաղավարում եւ նորից շնորհակալություն եմ հայտնում այսօրվա ակցիայի համար, տեսնենք թե ինչպես կզարգանա, եթե ամենը բարեհաջող անցնի, մենք դրա մասին եւս մեկ անգամ արդեն ավարտական կզրուցենք։ Շնորհակալություն բարգաշտակ։ Հարգելի հեռուստան դիտողներ, մենք զրուցում ենք կապիտան Իշխան Պետրոսյանի դստեր Մարգարիտա Պետրոսյանի հետ։ Իդեպ սոցիալական աջակցության եւ կրթական աջակցության մասին բազմաթիվ մեր ցինցարայողներ, ովքեր այսօր ունեն ֆիզիկական խնդիրներ կամ կորցրել են նախկին մասնագիտությունը կամ այլևս չեն կարող զբաղվել նույն ոլորտով, որը որ զբաղվում էին մինչև պատերազմ, կարիք ունեն կրթական աջակցության, սոցիալական աջակցության, այսինքն վերամասնագիտացման, աշխատատեղերի տեղավորման եւ այդ ամենով պետք է զբաղվի իհարկե առաջին հերթին պետությունը, երբ չի զբաղվում պետությունը, սկսում են զբաղվել մասնավոր հիմնարկներ, հասարակական կազմակերպություններ, մասնավոր սեկտորը, հատվածը։ Օրինակ, հիմա կդիտեք մի տեսանյութ, որը հենց նոր լաբորատորիայի մասին է, որտեղ վերապրոֆիլավորման հնարավորություն է տրվում մեր վիրավոր տղաներին, ովքեր կարող են շարունակել իրենց մասնագիտացումը այս ուղղությամբ եւ ավելին ստանալ հնարավորություն աշխատելու եւ նոր ոլորտում ներգրավելու։ Պատերազմից հետո աշխարհ հայացքը շատ է փոխվում մարդկանց, ու ավելի շատ սկսում ես քո երկրի մասին մտածել ու փորձես ինչ-որ մի բան անես, որ ավելի զարգացնես, այսինքն գիտես ոնց կարող ես պատիմանը դժտամուն ու փորձում ես դա զարգացնել։ Արսենը վերջին պատերազմի վիրավորներից մեկն է, անկոտրում ապագայի մեծ հույսերով։ Երազում է դառնալ IT ոլորտի լավագույն մասնագետ, գիտելիքը գործածել հայրենիքի հզորացման համար։ Պոնտենլաբ ուսումնական կենտրոնում ստացել է անվճար կրթվելու հնարավորություն։ IT գծով եմ ուզում շարունակել, իմ ապագան այդտեղ եմ տեսնում, ու ուսամ լավ կլինի, ու շատ շատ բաներ ունեմ կապված այս նախագծի հետ։ Շատ պլաններ ունեմ կապված այս նախագծի հետ։ Պոնտենլաբ ուսումնական կենտրոնը զբաղվելու է վերջին պատերազմում հաշմանդամ դարձած տղաների կրթությամբ, զինվորները մասնագիտանալու են IT ոլորտում, աշխատելու են ոլորտի լավագույն մասնագետների հետ։ Առաջատար ընկերությունների հետ համագործակցության շրջանակում կարողացել ենք հավաքել բարձրակարգ պրոֆեսորա-դասախոսական կազմ, կազմել ենք ուսումնական ծրագիր 3 սեմեստրից բաղկացած, ծրագիրը բավականին հագեցված է, իր մեջ ներառվում է արդի IT տեխնոլոգիաներ, արհեստական բանականության բնագավառում։ Բացի դա, մենք առաջատար ընկերությունների հետ ունենք նախնական համաձայնություն պրակտիկա կազմակերպել։ Դասերը լինելու են շաբաթը 5 անգամ, տևողությունը 9 ժամ։ Տղաների փոխադրումն ապահովելու է ընկերությունը։ Նախաձեռնության աջակիցներից մեկը Հայաստանում Նիդերլանդների թագավորության դեսպանատունն է։ Դեսպանն ունի մեծ հույսեր, որ վիրավոր տղաները շատ շուտով աշխատելու են Հոլանդիայի առաջատար IT ընկերությունների հետ։ Առաջին անգամ, երբ իմացա այս ծրագրի մասին, շատ ոգևորվեցի, որոշեցի աջակցել ինչով կարող եմ։ Կփորձենք այնպես անել, որ Հոլանդիայի կառավարությունն էլ աջակցի ծրագրին։ Շատ կցանկանամ, որ տղաներն այնպես սովորեն ու զարգանան, որ կարողանան հոլանդացիների հետ բիզնես կապեր ձեռք բերել։ 10 ամիս անց ուսումնական կենտրոնը լավագույն ուսանողներին կապահովի նաև աշխատանքով, ծրագիրը լինելու է շարունակական։ Վիրավոր տղաները պիտի ստանան բարձրակարգ կրթություն, չունենան աշխատանքի խնդիր։ Աննա Սարգսյան, Սուրեն Պողոսյան, Արմնյուս։